Այսօր Արարատյան Վարդենիս շորժա ավտոճանապարհին տեղի ունեցած վթարի հետևանքով 12 պայմանագրային զինծառայող է հոսպիտալացվել։ Զինծառայողները տարբեր աստիճանի մարմնական վնասվածքներով տեղափոխվել են Վարդենիսի հոսպիտալ, այնուհետև 8 տուժածի տեղափոխեցին Երևանի կենտրոնական կլինիկական զինվորական հոսպիտալ։ 8 զինծառայից երկուսի վիճակը միջինից ծանր է, մեկն ունի կոտրվածքներ մյուսների վիճակը բավարար է։ Երևան տեղափոխվածներից մեկը ստացել է քսկավանդալքի ողերի կոտրվածք։ Ներկայացված բացարի կադրերում դուք տեսնում եք թե ինչպես են Զինծառայողներին տեղափոխում կենտրոնական կլինիկական զինվորական հոսպիտալ։ Զինվորական հոսպիտալում գտնվող զինծառայողներն անցում են համապատասխան ստուգումներ այս մասին հաղորդել է Պաշտպանության նախարարի խոսնակ Արձrun Հովանիսյանը։ Նախնական տեղեկությունների համաձայն Պաշտպանության նախարության ավտոմեքենան դուրս է եկել ավտոճանապարհի երթևեկելի հատվածից եւ մոտ 6 մետր սահել մոտակա ձորակը։